Երևանի լսողության խանգարումներ ունեցող երեխաների հատուկ կրթահամալիրն է։ Այստեղ սովորում է 3-ից 18 տարեկան 120 երեխա ամբողջ հանրապետությունից, Արցախից ու Վրաստանից։ Նրանց 25%-ն ունի հարակից համակցված խնդիրներ։ Այս սարքերը գերհզոր լսողական սարքեր են, որոնք կարող են օգնել նույնիսկ այն դեպքում, երբ որ երեխայի լսողությունը բավականին իջած է։ Օդի ու ջրի պես անհրաժեշտ սարքերը թույլ են տալիս լսողության խանգարումներ ունեցող երեխաներին կապի մեջ լինել արտաքին աշխարհի հետ։ Սակայն տեխնիկան զարգանում է, մարդկանց հետ շփվելու, լիարժեք և ինքնուրույն դառնալու համար որակյալ ու թանկարժեք սարքեր են հարկավոր։ Նվեր, որը երազանք է եղել կրթահամալիրի բոլոր աշակերտների համար։ Բարերար Միքայել Վարդանյանի աջակցությամբ կրթահամալիրի 91-20-երի կյանքը դանիական Օտիկոն ֆիրմայի գերհզոր նորագույն դասի լսողական սարքերի օգնությամբ այսօրվանից կփոխվի։ Բարերարը կրթահամալիրում է, նախ դիտում է երեխաների ելույթները, ապա անձամբ հանձնում նվերները և կիսում նրանց ուրախությունն ու ապրումները։ Այս փոքրիկն ու դպրոցի մյուս սաներն այսօրվանից նորագույն դասի լսողական սարքերի օգնությամբ յուրաքանչյուր ձայն կլսեն առավելագույն մակրությամբ։ Մասնագետը վստահ է, գերհզոր այս սարքը կրելու դեպքում երեխայի խոսքն էլ ավելի կզարգանա։ Լսի՞, կով, կով, շուն, շուն, ձայնը լավն է, հա, հա, հան քիչ ապե միշուկ մեմը, հայ քիչ ուսը մսանք մեմը, գլուխդ չի ցավում, լավ լսում ես։ Ժորժը նոր սարքի հնարավորություններին դեռ շատ ծանոթ չէ։ Միայն հասցրել է համոզվել, նորագույն դասի սարքով դիմացինի խոսքն ավելի մաքուր է լսում։ Մաքուր ձայն որսալուց բացի լսողական սարքն ունի մի շարք այլ հնարավորություններ։ Իրանք հնարավորություն կունենան միանգամից ձայնը հեռախոսից, թեկուս ինչ որ կարողա ուսումնական ֆիլմեր լինեն կամ երաժշտություն լինի, ձայնը միանգամից կլսեն ականջի մեջ ավելի մաքուր ու ավելի հստակ։ Շնորհիվ այս ծրագրի Միքայել Վարդանյանի բարեգործության մեր սաները ունենան լավագույն լսողական սարքերը ժամանակակից աշխարհում գոյություն ունեցող։ Սա իհարկե մեծ աջակցություն է և ընտանիքներին, և երեխաներին։ Կրթահամալիր հասնելու համար ծնողները ստիպված են բազմաթիվ խոչընդոտներ հաղթահարել։ Երթուղային մի քանի ավտոբուս են փոխում, մեծ գումար ծախսում կամ երեխային թողնում գիշերակացով։ Այս խնդիրը ևս կլուծվի։ Նվերը դպրոցի բակում է։ Առաջին ուղևորները շտապում են ավտոբուսով առաջին զբոսանքին։ Ինքնուրույն շատ քչերն են գալիս ու բավականաչափ ծնողները կանգնում են խնդրի առաջ։ Եթե լինի տրանսպորտ, մենք ավել կհեշտանա գործը երեխային բերի տանելու հարցում։ Սարքերի միջոցով կրթահամալիրի սաների կյանքը ամբողջությամբ կփոխվի, իսկ ավտոբուսները կթեթևացնեն ծնողների հոգսը։ Կնվազի գիշերող սաների թիվը և երեխաներն ընտանիքում ապրելու հնարավորություն կունենան։ 182 գերժամանակակից լսողական սարքի և ճապոնական 2 նոր ավտոբուսի համար բարերար Միքայել Վարդանյանը տրամադրել է 109 միլիոն դրամ։ Ավետիս Հարությունյան, ժամ լրատվական։